Մակյանը ուտանկության խորհրդում Հայաստանի ներկայացուցիչը հայտնել է, որ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով շատ մեծ վնաս է հասցվել, որի չափը դեռ անհայտ է։ Ադրբեջանը սեպտեմբերի 13-ին սկսեց ռազմական խոշոր հարձակում Հայաստանի արևելյան սահմանների վրա, կիրառելով հրետանի և հարվածային անօթաչուներ։ Ունենք 105 զոհ, տասնյակ վիրավորներ, տասնյակ անհետ կորածներ, թիրախավորվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Վնասն այնքան մեծ է, որ այս պահին ունենք միայն մոտավոր պատկերացում դրա չափի մասին։ Մակում Միացյալ Նահանգների դեսպան հայտարել է, որ հայ-ադրբեջանական հակամարտությունը ռազմական լուծում չի կարող ունենալ։ Մենք խորապես մտահոգված ենք բռնության նոր բռնկումից, քաղաքացիական ենթակառուցվածքների հրետակոծությունից, հատկապես մտահոգված ենք տեղեկություններից, որ Հայաստանում տուժել են քաղաքացիական անձինք։ Հակամարտությունը ռազմական լուծում ունենալ չի կարող, կողմերին կոչ են կանում ռազմական և դիվանագիտական խողովակներով ուղիղ կապ հաստատել։ Ռուսաստանի ներկայացուցիչը հայտնել է, որ ՀՊԿ առաքելություն է մեկնում Հայաստան և ասել, որ աշխարհակաղակական մրցակցությունը միայն կվնասի հայ-ադրբեջանական կարգավորմանը։ Ուժի կիրառումը անթույլատրելի է, ակնկալում ենք, որ Ռուսաստանը միջնորդությամբ կրակի դադարեցման մասին բոլոր պայմանավորվածությունները կկատարվեն։ Մեր զինվորականները կապի մեջ են կողմերի հետ կրակի կայուն դադարեցմանը հասնելու և ադրբեջանական ու հայկական զինվորականների ելման դիրքեր վերադառնալու նպատակով։ Ֆրանսիայի դեսպանը հասցեական հայտարարությամբ դիմել է Ադրբեջանին։ Ադրբեջանին կոչ են կանում զորքը հետ քաշել ելման դիրքեր։ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի, կողմերը պետք է ակտիվացնեն երկխոսությունը։ Ելույթ է ունեցել նաև Ադրբեջանի դեսպանը և ամեն ինչում մեղադրել Հայաստանին, Մակյան ընտանգության խորհրդին էլ մեղադրել 30 տարի Հայաստանին չքննադատելու մեջ։ Զորափարյան, Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։